Ես ուզում եմ այսօր ձեզ ներկայացնեմ, թե չունենալով որևէ վարչական լծակ, չունենալով որևէ ֆինանսական լուրջ լծակներ, չունենալով որևէ տեղից գործարար շրջանակներից աջակցություն, լոկ միայն իմ միջոցներով, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության ինքնաֆինանսավորման շրջանակներում, ինչ գործունեություն ենք ծավալել մենք այս 13 տարիների ընթացքում, ինչ գործունեություն են ծավալել նրանք, ովքեր այսօր եկել են 300 հազար աշխատատեղ, 20 հազար չգիտեմ ինչ, եւ այլ եւ այլն նմանատիպ ուրեմն խոստումներ են տալիս ձեզ, կամ մնացած են շրջանակներ, ովքեր 8 տարի է ազգային ժողովում նստած են, ժամավաճառությամբ են զբաղված գործող հանցավոր համակարգի ուրեմն շրջանակներում եւ ժողովրդին զբաղեցնում են ինչ-որ էժանագին կզվրտոցներով։ Հիմա ես ձեզ ներկայացնեմ, ինչ ենք արել մենք, ինչ հսկայածավալ աշխատանք ենք կատարել մենք որևէ լումա, ուրեմն աշխատավարձ չստանալով, որևէ տեղից ֆինանս չունենալով, որևէ լծակ չունենալով ժողովրդյան։ Ու դուք արդեն դատողություններ արեք, որ եթե այս մարդը այսքան բանը արել է առանց այդ ամենի, բա պատկերացնում եք այս մարդը ինչեր կանի, եթե պետական լծակները լինի իր ձեռքին, եթե պետության բյուջեն լինի իր ձեռքին, եւ մնացած բոլոր ուրեմն ռեսուրսները լինեն իր ձեռքին։ Ինչեր կանի այս մարդը ժողովրդի համար։ Եւ այսպես շարադրեմ։ Ուրեմն հիմնադրումը, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության հիմնադրումը եւ հիմնադրման նպատակները։ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը հիմնադրվել է 2013 թվականին կենսաբանական գիտությունների թեկնածու, մարդու իրավունքների պաշտպանության առաջամարտիկ Անի Ալեքսանի Զախարյանի որոշմամբ, այսինքն իմ։ Կուսակցության հիմնադրման նպատակը եղել եւ մնում է Հայաստանի Հանրապետությունում նոր քաղաքական մշակույթի ձևավորումը եւ զարգացումը, ազգային արժեհամակարգի ձևավորումը եւ զարգացումը, Գարեգին Նժդեհի ազգային գաղափարախոսության ամրագրումը սերունդների եւ հասարակության դաստիարակության, կրթության եւ կացութաձևի հիմքում, մարդու իրավունքների եւ պարտականությունների վրա հիմնված ազգային ինքնիշխան, իրավական, սոցիալական պետության ամրապնդումը եւ զարգացումը, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, ամրությունը ու հարատևությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի խաղաղ եւ անվտանգ արարումը եւ աշխատանքը իր հայրենիքում, միջազգային բոլոր քաղաքական, իրավական, մշակութային հարթակներում Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար լուրջ հեղինակության եւ քաղաքական կշռի ապահովումը, հանուն բոլոր պետությունների, ազգերի եւ ժողովուրդների բարեկամության, փոխգործակցության, անվտանգության եւ երջանկության։ Ուզում եմ մի կարևոր հարց, ուրեմն շեշտադրում անել, սիրելի ժողովուրդ։ Երբ որ մենք խոսում ենք ինչ-որ մի պետության ղեկավարի մասին, այդ պետության ղեկավարը կարող է լինել շատ վատը, կարող է մեր ազգային շահերի դեմ ամեն ինչ անել, բայց մենք պետք է հասկանանք, որ դա այդ օրվա ղեկավարությունն է եւ ոչ այդ պետության ժողովուրդը։ Այսինքն մեր թշնամանքը պետք է լինի ոչ թե այդ ժողովրդի նկատմամբ մեր հակազդեցությունը, այլ պետք է լինի այդ պետության ղեկավարության հանդեպ, որը փորձում է ոտնահարել Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդի շահերը։ Ու այսուհետ մենք ինչ որ անհեթեթ, չգիտեմ, թշնամանք չծնենք այն ժողովուրդների հանդեպ, ովքեր ոչ մի մեղք չունեն։ Մենք էլ տեսնում ենք նորմալ արժանապատիվ ժողովուրդ ենք, բայց մեր ղեկավարը ղեկավար չի։ Ինչ անեն, մեզ մեղադրեն դրանում, ինչ որտեղ այո, ժողովուրդն է մեղավոր, որ դրան մինչև այսօր պահում ենք։ Ուրեմն, այստեղ ժողովրդի խնդիրը չի, այլ օրվա ղեկավարության խնդիրն է։ Հիմա թվարկեմ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության ձեռքբերումները այս տարիների ընթացքում։ Առաջին, սիրելի ժողովուրդ, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության գործունեության շնորհիվ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սկսեց թոթափել ստրուկի հոգեբանությունը, որը արմատավորվել էր տասնամյակների ընթացքում տարբեր քաղաքական ղեկավարությունների ձևավորած հակաժողովրդական քաղաքական համակարգերի եւ բռնաճնշումների արդյունքում։ Ես այն երիտասարդ կինն եմ եղել, ով միայնակ ձեռնոց էի նետել Սերժ Սարգսյանի հանցավոր ուրեմն համակարգին։ Եվ ժողովուրդը, որ ասում էր, է, մեզանից ոչ մի բան կախված չի, է, մենք ինչ կարող ենք անել։ Իմ պայքարի շնորհիվ մենք ժողովրդին կարողացանք ասել, որ ամեն ինչ քո ձեռքերում է։ Ինչ է նշանակում դու ոչինչ չես կարող անել։ Սա ժողովրդավարական համակարգ է։ Դու ես ընտրություն կատարողը, դու ես որոշողը, դու ես քո երկրի տերը։ Երկրորդը, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության գործունեության շնորհիվ ամրապնդվեց ժողովրդական պայքարի ոգին և սկսեցին ձևավորել ազգային նպատակներ։ Մինչ այդ ազգային նպատակներ չկար այս երկրում։ Կար Սերժիկի կլան և Քոչարյանի կլան։ Ազգային նպատակներ այս երկրում չկային։ Ժողովրդական գիտակցության մեջ ամրապնդվեց գիտակցությունն առ այն, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ոչ թե պաշտոնյաներին, այլ ժողովրդին, և որ ժողովուրդն է իր երկրի տերը։ Ժողովրդի հոգեբանության մեջ ամենօրյա աշխատանքով սերմանվեց, կներեք, զանգ է գալիս, իր երկրի տերը և ոչ ստրուկը լինելու հրամայականը, ձևավորելով «Մենք ենք տերը մեր երկրի» կարգախոսը։ Այդ կարգախոսի հեղինակային իրավունքը պատկանում է ինձ, հարգելի հայրենակիցներ, որը դարձավ նաև համաժողովրդական կարգախոս։ Ձևավորվեցին տարբեր նախաձեռնություններ, որոնք գործում էին «Մենք ենք տերը մեր երկրի» կարգախոսի ներքո։ Երրորդը, սիրելի ժողովուրդ, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության գործունեության շնորհիվ հավուր պատշաճի արժևորվեց մշակույթի դերը պետության գործունեության և զարգացման մեջ։ Արժեզրկված ազգային մշակույթը առաջ մղվեց և մշակույթը դարձավ պետության դեմքը և զարգացման առաջնահերթ ոլորտը։ Ես հիշում եմ Սերժիկ Սարգսյանի և Հասմիկ Պողոսյանի օրոք կառավարման սկզբում մշակույթի մասին խոսք անգամ չկար։ Մշակույթի արժևորման մասին խոսք անգամ չկար։ Ազգային մշակույթի, ուրեմն, արժևորումը պետական քաղաքական համակարգ, ուրեմն, մտցրել է Անի Զախարյանը և Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը իր ամենօրյա աշխատանքով։ Չորրորդը, կուսակցության պահանջատեր գործունեության արդյունքում վերանորոգվեցին մի շարք լուրջ մշակութային կառույցներ, որոնց շարքերում էր Ազգային գրադարանը։ Ազգային գրադարանը, որ այսօր վերանորոգված է, դա Անի Զախարյան քաղաքական գործչի ջանքերի շնորհիվ է։ Հինգերորդ, կուսակցության պահանջատեր գործունեության ընթացքում վերանորոգման և ամրակայման աշխատանքներ սկսվեցին մի շարք կարևոր պատմամշակութային հուշարձաններում։ Վեցերորդ, կուսակցությունը իր ողջ գործունեության ընթացքում անվճար, հանուն պետության և ժողովրդական շահերի, անվճար խորհրդատվություն է մատուցել տարբեր ժամանակների Հայաստանի Հանրապետության կառավարություններին քաղաքական խնդրահարույց իրավիճակներում։ Հիմա տեսեք, այսօր ասում են, ով է առաջնորդելու երկիրը, 2013 թվականից այս երկիրը առաջնորդում է Անի Զախարյանը։ Այդ, չգիտեմ, կեղծ գործարարները, այդ, չգիտեմ, կեղծ քաղաքական գործիչները, այդ միջակությունները, այդ անգրագետները ինչպես կարող են երկիր առաջնորդել։ Ինչ է առաջնորդը, այդպես, չգիտեմ, խաղ ու պար է, հա, խաղ ու առաջնորդ լինելը, պատկերացրեք, առաջնորդ լինել նշանակում է գաղափարական այնպիսի հենք ունենալ, որ կարողանալ երկիր առաջնորդել, ժողովուրդ առաջնորդել, համամարդկային, ուրեմն, զանգվածներ առաջնորդել, աշխարհ առաջնորդել, եթե պետք լինի, մարդկությանը առաջնորդել։ Ահա այս մարդիկ իրավունք ունեն առաջնորդ տիտղոսին, ուրեմն, արժանանալու։ Թե չէ, ով որտեղից վեր է կենում առաջնորդ, ով է, Նիկոլ Փաշինյանն է առաջնորդ, այդ տգետը, այդ միջակությունը։ Սամվել Կարապետյանն է առաջնորդ, հա՞։ Քոչարյանն է առաջնորդ, Սերժիկն է առաջնորդ, թե Լևոնն է առաջնորդ։ Հերիք է մեդիա աղբով ողողեք համացանցը։ Այս երկրում առաջնորդ կա, և նրա անունը Անի Զախարյան է։ Եվ նա իր գործով է ապացուցելու իր առաջնորդությունը։ Սա այսպես։ Հաջորդը, սիրելի ժողովուրդ։ Եվ այս, ուրեմն, ամենի ընթացքում նաև ինչ եմ ուզում շեշտադրել, որ պատկերացրեք, ես ոչ մի լումա չեմ վարձատրվել։ Ոչ մի լումա, բայց հանուն ժողովրդի, հանուն իմ պետության, ամենօրյա ռեժիմով բոլոր նախարարություններին, կառավարության բոլոր լծակներին, Սերժիկ Սարգսյանին, բոլոր վարչական օղակներին նամակներ եմ հղել, այս ոլորտում սա պիտի արվի, այս ոլորտում սա, արխիվը կա, իմ մոտ պահվում է։ Բոլոր ուրեմն ոլորտներին, իրավական ոլորտից սկսած, կրթության ոլորտ, մշակույթի ոլորտ, տնտեսության ոլորտ, մարդու իրավունքների ոլորտ, սոցիալական ոլորտ, բոլոր տեղերում ամենօրյա ռեժիմով ես սուրճ խմելու անգամ ժամանակ չեմ ունեցել, եղել է պահ։ Այ այդ ձևով ես աշխատել եմ հանուն Հայաստանի Հանրապետության ու ժողովրդի, հա, եւ եթե այդ աշխատանքը ես վարձատրվեի, ես միլիոնավոր դոլարներ պիտի ստանայի։ Հայաստանի Հանրապետության պետությունը ինձ պարտք է միլիոնավոր դոլարներ։ Այն աշխատանքը, ինչ որ ես եմ արել հանուն այս պետության, դա արժի միլիոնավոր դոլարներ։ Ու թող դա բոլորը իրենց ականջին օղ անեն։ Հաջորդը, կուսակցությունը շուրջ 3 տարի կրկին հայրենասիրական մղումներից ելնելով անվճար խորհրդատվություն է մատուցել Հասմիկ Պողոսյանի ղեկավարած մշակույթի նախարարությանը, մշակույթի փոխնախարարների մակարդակով, մշակույթի նախարարության մակարդակով, այնտեղի պետական բոլոր օղակներով, բոլորի հետ հանդիպումներ են տեղի ունեցել, բոլորին նամակներ են հղվել, որ իրավիճակում ինչ պիտի անել, որ իրավիճակում ինչպես պետք է վարվել, ու այդ ամենը արվել է, սիրելիներս, մեր ժողովրդի, մեր պետության հանդեպ ունեցած պատասխանատվությունից ելնելով, որովհետև երբ որ քո երեխան, ենթադրենք, ասենք, դե վատ իրավիճակում է, դու չես կարող գնաս Ռուսաստանում բիզնեսով զբաղվես, չէ՞։ Դու սկսում ես ամեն ինչ ինչ անես, որ երեխայիդ կերակրես, նույնն էլ պետությունն է, ժողովուրդն է։ Այն մարդիկ, ովքեր 30 քանի տարի գնացել են, ոտքը ոտքին գցել են, իրանց անձնական բիզնեսն են կառուցել, թքած ունենալով ժողովրդի ճակատագրի վրա, այդ ժողովրդի հարցերով զբաղվել են Անի Զախարյանն եւ Անի Զախարյանի նման փոքրաթիվ գործիչները այս երկրում։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցությունն իր գործունեության ընթացքում իր լուման է փորձել ներդնել Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում, առաջարկելով գրագետ քաղաքական լուծումներ բանակցությունների տարբեր փուլերում։ Կուսակցության նախագահը անձամբ տարիներ շարունակ նախաձեռնել կամ մասնակցել է քաղաքացիական անհնազանդության բոլոր դրսևորումներին, որոնք ուղղված են եղել 100 հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերի եւ իրավունքների պաշտպանությանը։ Ցույց տվեք ինձ, խնդրում եմ, գեթ մեկ պատգամավոր, գեթ մեկ քաղաքական գործիչ, գեթ մեկ կուսակցության ղեկավար, ով ժողովրդի հետ միասին եկել է էլեկտրիկ Երևանի այդ անհնազանդության ցույցերի տակ է ընկել, ջրցան մեքենաների տակ է ընկել։ Գիշերել է այդ, ուրեմն ամբողջ գիշերը անցկացրել է այդ հրապարակներում, այդ քաղաքացիական անհնազանդության շրջանակներում, հրապարակներում տեղի ունեցող երթերին ցույց տվեք, սիրելի ժողովուրդ, գեթ մեկ կուսակցության ղեկավարի, ով ժողովրդի կողքին եկել է ու այդ ամբողջ բեռը ժողովրդի հետ միասին տարել է։ Ովքեր որ ինձ գիտեն Էլեկտրիկ Երևանից, այնտեղ մնացած ուրեմն հավաքներից, ազատամարտիկների համար մղվող պայքարներից, բոլորը գիտեն, դա նյարդեր են, չէ, ժողովուրդ ջան, դա պայքար է, չէ։ Ես կարող էի ոտքս ոտքիս գցեի, նստեի տանը, ինչպես շատ շատերը, բայց ես գնացել եմ, չէ, կին լինելով հանդերձ, այդ ամենը արել եմ, այդ ամենը արել եմ, որպեսզի մեր երկրում պայքար տեղի ունենա, մեր երկրում փոփոխություններ տեղի ունենան։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր ոլորտները, եթե զարգացում են ապրում, իմ եւ ինձ նման, ուրեմն քաղաքացիների պայքարի շնորհիվ է, որ այսօր իրանք այս կամ այն բանից օգտվում են։ Այդ ամեն ինչի հիմքում դրված է մեր այդ ակտիվ քաղաքացիական հասարակության պայքարը։ Եթե մենք չպայքարեինք, այս երկիրը վաղուց արդեն, չգիտեմ, խորտակել էին հանցավոր կլանի, ուրեմն ճիրաններում։ Մեր պայքարի շնորհիվ է, որ մենք կարողացել ենք այս երկիրը այդ հանցավոր կլանից բերել, տեղափոխել մի այնպիսի իրավիճակ, այն էլ հետո այդ հանցավոր կլանի ղեկավար Սերժիկ Սարգսյանը փոխանցեց իշխանությունը էս մի, ուրեմն, հանցավոր ղեկավարը այսօր ղեկավարող Նիկոլիկ Փաշինյանին, որը այսօր երկիրը արդեն տեսնում եք ինչի է վերածել։ Այդ կլանային Սերժիկ Սարգսյան, դու ես բերել Նիկոլ Փաշինյանի ղեկավար դարձրել եւ հանկարծ չփորձես դա հերքել։ Հաջորդը, հարգելի հայրենակիցներ, ուրեմն, Կուսակցությունը իր գործունեության ընթացքում Հայաստանի Հանրապետության տարբեր բուհերում և Երևան քաղաքի տարբեր վարչական շրջանների դպրոցներում և գրադարաններում կազմակերպել է շուրջ 50 կրթադաստիարակչական, մշակութային, սպորտային միջոցառումներ։ Դուք պատկերացնում եք 50 միջոցառում երեխաներին կրթող։ Հիմա որ նորա, չգիտեմ, թուխ կրթվելը նորա ձև է, ինչ որ, չգիտեմ, կիսագրագետներ են հայտնվել մեր այս ասպարեզում, Անի Զախարյանը 2003 թվականից դասախոսում է Երևանի պետական համալսարանում, դասախոսել է, դասավանդել է։ Սերունդներ է կրթել, 5 տարվա տարբերություն էր իմ և իմ ուսանողության տարբերությունը։ Երիտասարդ տարիքից սկսած, էն էլ այդպիսի ոլորտում, գիտության, կենսաքիմիայի ոլորտում, որտեղ քիմիական նյութեր, կենսաբանական այդպես սարքավորումներ, այդ բարդ ոլորտում ես դասավանդել եմ, սերունդներ եմ կրթել, իմ ղեկավարության օրոք դիպլոմայիններ եմ պաշտպանվել։ Դրանից հետո ես 50-ից ավել կրթադաստիարակչական, մշակութային միջոցառումներ եմ իրականացրել տարբեր դպրոցներում, տարբեր բուհերում, տարբեր գրադարաններում։ Դա աշխատանք է, չէ՞, ժողովուրդ ջան։ Եվ այդ աշխատանքի դիմաց ես գեթ մեկ լումա չեմ վարձատրվել։ Եվ այդ ամենը արել եմ հասարակական հիմունքներով, որովհետև իսկապես մտահոգ եմ եղել, թե ինչպիսի սերունդ պիտի ունենանք մենք վաղը, ովքեր են լինելու մեր վաղվա ապագան։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցության գործադրած ջանքերի շնորհիվ Հայաստանի Հանրապետությունում օրենքով ամրագրվեց զինվորական ապահովագրության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Բնականաբար օրակարգում այդ խնդիրները արծարծվում էին, թե Արա Պապյանն էր այդ մասին խոսում եւ այլ եւ այլն, բայց իմ քաղաքական գրագետ պայքարի եւ ճնշումների ներքո միայն Ազգային ժողովում զինվորական ապահովագրության մասին օրենքը ընդունվեց, որից այսօր կարողանում են օգտվել մեր զինվորները եւ ապահովագրության գումարներ են ստանում։ Այ այդտեղ իմ պայքարն է, իմ գրագետ քաղաքական ձեռագիրն է։ Հաջորդը, կուսակցության առաջարկով Հայաստանի Հանրապետության պետական համակարգում ներդրվեց գյուղատնտեսական ապահովագրության ծրագիրը։ Առաջին անգամ գյուղատնտեսական ապահովագրության մասին խոսել ենք մենք, կառավարությանը ներկայացրել ենք ծրագիրը, որ պետք է այդ գյուղատնտեսական ապահովագրությունը ներդրվի։ Սերժիկ Սարգսյանի կառավարության օրոք մասամբ դա ինչ որտեղ ներդրվել է, Նիկոլիկ Փաշինյանի օրոք էլի մասամբ, չգիտեմ, այսպես, այնքան որ օրենքը կա, օրենքը, բայց չի գործում, ներդրված է իբր, հա, եւ մենք տեսնում ենք, որ էլի գյուղացիները այդ կարկուտների բաների ժամանակ ոչ մի նորմալ ապահովագրությունը չեն ստանում։ Հաջորդը, կուսակցության գործադրած ջանքերի շնորհիվ օրենքով ամրագրվեց վարկային չկատարված պարտավորությունների դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփականության իրավունքով տիրապետող միակ անշարժ գույքի անձեռնմխելիությունը։ Առաջ, եթե դուք ենթադրենք ունեիք վարկային, ուրեմն պարտավորություններ կամ պարտքեր պետության հանդեպ, եւ մի գույք կար, որը այդ սեփականության իրավունքով պատկանում էր ձեզ, դա էլ էին ձեզանից խլում։ Էդ էլ իմ օրակարգն է, որ ես եմ մտցրել կառավարությանը, ներկայացրել եմ։ Սերժիկ Սարգսյանի ժամանակ նաև Արծվիկ Մինասյանն էր այնտեղ, որ նախարար էր, թե բաներ, հիշում եմ, կոնկրետ Արծվիկ Մինասյանից էլ պատասխանը եկել է, հա, եւ այդ օրակարգը, որ արդեն այդ օրենքը փոփոխության են ենթարկել, Անի Զախարյանն է հետևում կանգնած, իսկ այդ ամեն ինչի այսպես շոու ապահովողը դարձավ Արփինե Հովհաննիսյանը ՀՀԿ-ական, բայց այդ ծրագրի հեղինակը Անի Զախարյանն է եղել։ Էդ էլ ականջների տող արեք, Սերժիկ Սարգսյան, բոլոր։ Ես հիմա հատ առ հատ թվարկում եմ, ինչ եմ արել այս երկրում։ Եթե այդ ամենը կեղծ է, եթե այդ ամենը սուտ է, դե հիմա ելեք, վեր կացեք ու հերքեք։ Ասեք, չէ, Անի Զախարյանը այդպիսի բաներ չի արել այս երկրում։ Այսպես։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ։ Կուսակցության գործադրած ջանքերի շնորհիվ երկրում ներդրվեց սոցփաթեթի ծրագիրը, որի շահառուներն են այսօր Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության մեծամասնությունը։ Բոլոր բուհերում ամեն օր արհմիությունները պայքարում են, որ սոցփաթեթի ինստիտուտը ներդրվի։ Հաջողություններ չկային։ Երևանի պետական համալսարանի դասախոսական անձնակազմներ, մնացած, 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 մնացած։ Ես օգտագործեցի այն պահը, երբ որ ՊՊՑ գնդի գրավում էր տեղի ունեցել, Հովիկ Աբրամյանի կառավարությունն էր, եւ այդ ընթացքը, այդ ժողովրդական ընդվզումը օգտագործելով իրենց ասեցի. կամ այս փոփոխությունները պիտի արվի, այս սոցփաթեթի համակարգը պիտի ուրեմն ընդունվի, կամ դուք պիտի հրաժարական տաք։ Հովիկ Աբրամյանի կառավարության օրոք սոցփաթեթի ուրեմն համակարգը ընդունվեց, որից դուք այսօր օգտվում եք, կարողանում եք գնաք հանգստանաք ամռանը, կարողանում եք ենթադրենք ձեր առողջապահական որոշակի խնդիրները լուծել։ Այդ պայքարի, իմ պայքարի շնորհիվ է դա, սիրելիներս, հա։ Բայց հետո նաև Հովիկ Աբրամյանի կառավարությունը կահընկեց արվեց։ Սերժիկ Սարգսյանը, այսպես ասած, հեռացրեց Հովիկ Աբրամյանին, որպեսզի հերթական անգամ փրկի իր իշխանությունը, մեկ այլ վարչապետ նշանակեց, որպեսզի երկարաձգի իր իշխանությունը, բայց այդ պայքարը ամենօրյա ռեժիմով հրապարակներում Անի Զախարյանի ուրեմն պայքարն է, որ Անի Զախարյանը ոտքը ոտքին գցելու փոխարեն հրապարակներում պայքարում էր։ Հետո, սիրելիներս, այս բոլոր փաստերը կան, դրա համար ես այսպես վստահ խոսում եմ, վստահ։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցությունը լուրջ ջանքեր է գործադրել Հայաստանում այլընտրանքային էներգիայի մշակման ոլորտի եւ ներքին տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Տարիներ շարունակ ես խոսում եմ այն մասին, որ մենք էներգետիկ կախվածության մեջ ենք գտնվում, ուրեմն Ռուսաստանից։ Եվ այդ էներգետիկ կախվածությունից դուրս գալու լավագույն ճանապարհը դա այլընտրանքային էներգիայի, ուրեմն վերարտադրումն է մեր երկրում, որը արևային էներգիան օգտագործելով։ Այլ այլընտրանքային էներգիայի աղբյուրներ կան, աղբի վերամշակումից կարելի է խոսել, այլընտրանքային էներգիայի այլ աղբյուրներ կան, ուրեմն կենսաբանական, ուրեմն գիտական միջավայրում կարելի է այլընտրանքային էներգիա ստանալ, հա։ Այդ ամեն ինչը կարելի է անել, սիրելիներս, եթե լինի նորմալ ղեկավարություն, որ վաղը մյուս օր մարդ ես, կարող է մեր հարաբերությունները մեր հարևանների հետ վատանում են, մենք չմնանք ուրեմն մթի, չգիտեմ, առանց հոսանքի ու առանց բանի, մենք ունենանք մեր էներգիան, ինչպես դա անում է Չինաստանը, հեկտարներով արևային էլեկտրակայաններ են կառուցված Չինաստանում, հա, իսկ մեր արևի նման արև ոչ մի երկրում գոյություն չունի։ Էս էսպես, հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցության հետևողական պահանջատիրության արդյունքում բնակարաններ են տրամադրվել աղետի գոտու հարյուրավոր ընտանիքների։ Այ հիմա, երբ որ Սամվել Կարապետյան ասում է մենք բնակարաններով կապահովենք երիտասարդներին, Անի Զախարյանի պայքարի շնորհիվ արդեն Սերժիկ Սարգսյանի օրոք Գյումրու ուրեմն շատ, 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 ուրեմն հարյուրավոր ընտանիքներ բնակարաններով են ապահովվել։ Այդ ամենը արվել է իմ պայքարի շնորհիվ, բայց քանի որ Անին գտնվել է տեղեկատվական, ուրեմն բլոկադայի մեջ, ուրեմն գիտեցել են, որ Անի ասածը պիտի անեն, չեն կարող չանեն, որտեւ Անին իրենց այն օրը կտնի, այն օրը կգցի, որ իրենք ուզեն թե չուզեն, դա պիտի անեն, բայց եթերներում չեն ցուցադրել Անի Զախարյանին, որպեսզի Անի Զախարյանի ուղեղի, գաղափարների, մտքերի ծրագրերը յուրացնեն, գողանան, հեղինակային իրավունքը ոտնահարեն ու ներկայացնեն որպես իրենցը։ Անին էլ ասել է. լավ, հանուն ժողովրդի հիմա ես ոչ փառասեր եմ, ոչ էլ ինչ որ չգիտեմ PR-ի կարիք ունեմ, թող ժողովրդի համար լավ լինի, թող պետության համար լավ լինի, թող իմ անունն էլ չհնչի, բայց այսուհետ այսպես չի լինելու այլևս։ Այսուհետ ես իմ ամեն մի քայլի հեղինակային իրավունքի համար կռիվ եմ տալու։ Հերիք եղավ, բոլ եղավ, ժողովուրդ ջան, հերիք եղավ, բոլ եղավ։ Հաջորդը, կուսակցությունը 2019 թվականին դիմել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին եւ եւս մեկ անգամ ձևակերպել Հայոց ցեղասպանության ճանաչման անհրաժեշտությունը։ Դրան հետևել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կողմից պաշտոնապես ցեղասպանության ճանաչման փաստը։ Իմ նամակը ուղղված Ջո Բայդենին այնքան գրագետ էր, այնքան հիմնավորված էր, այնքան փաստարկված էր։ Եվ դա ազդեցություն է ունեցել, ես չեմ կարող ասեմ, թե միայն իմ շնորհիվ Հայոց ցեղասպանության ուրեմն փաստը ընդունվեց Ջո Բայդենի կողմից, բայց իմ գրագետ փաստարկված նամակը, որը պահպանվում է մեր կուսակցության արխիվում եւ ես կարող եմ հրապարակել ցանկացած պահի, մեծ ազդեցություն է ունեցել նաև այդ գործընթացի վրա։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցությունը առանց պետական ֆինանսավորման, առանց հանրային ֆինանսավորման, առանց որևէ գործարար շրջանակից ֆինանսավորման, միայն ինքնաֆինանսավորմամբ արտախորհրդարանական քաղաքական միավոր լինելով կարողացել է լուրջ ազդեցություն ունենալ Հայաստանում տեղի ունեցող բոլոր քաղաքական իրադարձությունների և հանրային կյանքի վրա։ Կարողացել է լուրջ քաղաքական հեղինակություն ձևավորել թե՛ Հայաստանի Հանրապետությունում, թե՛ տարբեր միջազգային հարթակներում, գործընկերային կապեր ձևավորելով տարբեր երկրներում բնակվող սփյուռքահայերի և միջազգային շրջանակների հետ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարությունից սկսած, էստեղի դեսպանատներից սկսած, ես որ էստեղի դեսպանատներ եմ զանգում, արդեն գիտեն ինձ, հա, տիկին Զախարյան, որտեւ եղել են պաշտոնական նամակներ, լուրջ, ուրեմն, քաղաքական իրողությունների պայմաններում ես նամակներ եմ հղել Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, Իրանի դեսպանատուն, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն, եվրոպական կառույցներ, հա, այդ ամենը արվել, դուք պատկերացնում եք, դա ինչ հսկայածավալ աշխատանք է։ Ու այսօր 8 տարի այս կեղծ ընդդիմությունը Քոչարյան-Սերժական վեր ընկած այդ ազգային ժողովում, մսխելով մեր հարկերի վճարած ու վճարումների այդ գումարները, մենակ գզվռտոցով են զբաղված եղել, հա, որի արդյունքում կորցրել ենք Արցախ, ու այսօր այս 8 տարի, որ մսխել են այս պետբյուջեն, դրա պատասխանը իրենք պիտի տան։ Քոչարյան-Սերժական ընդդիմությունը դրա պատասխանը պիտի տա։ Եթե այսօր մենք թիրախավորել ենք մենակ այս Նիկոլիկ Փաշինյանի այս ՔՊ-ական իշխանությանը, ղեկավարությանը, այդ չի նշանակում, որ իրենք նույնպես հանցավոր, ուրեմն, անգործության չեն մատնված եղել ու պետբյուջեի գումարները չեն մսխել ու մինչև այսօր մսխում ու ոչինչ չանում։ Իսկ Անի Զախարյանը և Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը, որ գեթ մեկ լումա չի ստացել պետբյուջեից, այսքան աշխատանք է արել ու շարունակում է անել։